Asta ne-am repetițan. Mi-ți-ar gu varcepit. Asta ne-am repetițan azgani juhuri. Mi-ți-ar gu nahaga. Hoca barțunir hurti. Argarjan antamner. Այսօր անցկացվում է Հայաստան համայնքական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի 33-րդ հերթական նիստը։ Տեղական մարմինների ներկայացուցիչների մասնակցությամբ մեր նիստի հարգելի մասնակիցներ բարի գալուստ։ 33-րդ նիստի ներկա խորհրդի 24 ներկայ խորհրդի 23 անդամ, որից 8-ը մասնակցում են հերավար կարգով, այսինքն կվորում նապահոված է, մենք կարող ենք մեր աշխատանքները սկսել։ Նիստին մասնակցում են նաև հիմնադրամի տեղական մարմինների 15 ներկայացուցիչ, որից հերավար կարգով 5 ներկայացուցիչ։ Նիստին մասնակցում են հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկ Արշամյանը և գործադիր վարչության ներկայացուցիչները։ Նիստի քարտուղարն է հիմնադրամի քարտուղարության պետ Այդա Խաչիկյանը։ Նիստին հրավիրված են մասնակցելու Բեքեր Թիլի Արմենիա աուդիտորական կազմակերպության ղեկավար Վահե Գևորքյանը և աուդիտոր Արտակ Սարգսյանը։ Առաջարկում եմ նիստը սկսել Նաթան արքեպիսկոպոս Հովհաննեսյանի օրհնությամբ։ Օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերքինիս ես, Սուրբ երիցի անուն քո, եկեղեցի ձե արքայություն քո, երիցին կամք քո, որպես հերքինս և հերքրի։ Ըսհաց մեր հանապազորդ, տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողուք մերոց պարտաբանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարեն։ Զիքոյ արքայություն և զորություն և փառք ավիտյանս ամեն, ըս գործս ձեռաց մերոց ուղիղ արայի մեզ տեր, և ըս գործս ձեռաց մերոց հաջողյա մեզ ամեն։ Շնորհակալություն։ Մեծարգու պարոն վարչապետ, մեծարգու ազգային ժողովի պարոն նախագահ, հոգաբարձությունների խորհրդի հարգարժան անդամներ, տեղական մարմինի ներկայացուցիչներ, տիկնակ և պարոնակ։ Ուրախությամբ ողջունում եմ Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նիստի մասնակիցներին, աշխարհի տարբեր անկյուններից ժամանած մեր հայրենակիցներին։ Մեր նախորդ հանդիպումից հետո այս մեկ տարվա ընթացքում հիմնադրամի կողմից իրականացվել են բազմաթիվ լայնածավալ ծրագրեր, որոնց մի մասն իրավարտին կհասնի ընթացիկ տարվա ընթացքում։ Ինչպես և 2022 թվականին հիմնադրամի առջև դրված առաջնահերթություններն ու օրակարգային հարցերը գտնվում են 2020 թվականի պատերազմին հաջորդած իրողությունների տրամաբանության մեջ և միտված են առկա իրադրության պայմաններում մեր հայրենակիցների խնդիրներն ուշադրության տակ առնելուն և ճգնաժամային իրավիճակներում լուծումներ գտնելու։ Հիմնադրամի գործունեությունը համահունչ է դրա համահայկական առաքելությանը և նպատակ ունի նպաստել մեր պետության առաջ ծառացած մարտահրավերների դիմագրավելուն և մեր հայրենակիցների համար ապրելու և արարելու բարեկեցիկ միջավայրի ստեղծմանը։ Այս գերական նպատակների հաղթահարման համար համահայկական հիմնադրամի յուրահատուկ կազմակերպական ձևն ու ցանցային կառուցվածքը մեզ հնարավորություն են տալիս գտնել առավել արդյունավետ և ճկուն լուծումներ։ Միևնույն ժամանակ հիմնադրամը հավատարիմ է թափանցիկ և հաշվետվողական գործունեության սկզբունքներին, ինչը կարևոր նախապայման է փոխ վստահության մթնոլորտի և կառուցողական աշխատանքների իրականացման համար։ Այս տեսանկյունից հարկ եմ համարում նաև ընդգծել, որ հիմնադրամի համահայկական ընդգրկում ինքնին հակոտնյա է ցանկացած քաղաքական ազդեցության, նախընտրության կամ միտումի, ուստի ներկաներս ջանք ու երանդ պետք է չխնայենք հիմնադրամի գործունեությունը որևէ քաղաքական շահարկումից կամ կասկածից ձեռք պահելու համար։ Հարգելի ներկաներ, ավարտելով խոսքս, ցանկանում եմ նաև շնորհակալություն հայտնել մեր նվիրատուներին, հիմնադրամի ցանցի ու աշխատակազմին, անձնվեր ու անխոնջ աշխատանքի համար։ Մաղթում եմ բոլորիս կարուցողական քննարկումներ և արդյունավետ աշխատանք։ Շնորհակալություն։